Եվ այժմ բանավեճ Կիրակոնյա վերլուծականի ստուդիայում այսօրվա իմ հյուրերն են իմ քայլը խմբակցության պատգամավոր Մարիա Կարապետյանը եւ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանը։ Բարև ձեզ հարգելի պատգամավորներ, Տիկին Կարապետյան, սկսենք ձեզնից։ Ինչու որոշեցիք հենց հիմա փոփոխություն մտցնել ընտրական օրենսգրքում, հանելով այնտեղից ռեյտինգային տարածքային համակարգը եւ թողնելով միայն պարզ համամասնական ընտրության կարգը, ո՞րն էր պատճառը։ Այնչու 2018-ին ձեզ չէր անհանգստացնում ռեյտինգային ընտրական կարգը, իսկ հիմա անհանգստացնում է, թե այլ պատճառ կար փոփոխության համար, խնդրեմ։ Հակիրճ պատասխանները հետևյալն են, որ ռեյտինգային ընտրակարգը մեզ միշտ է անհանգստացրել 2018 թվականից առաջ էլ եւ հետո էլ, այն փոխելու մի փորձ կատարվել է 2018 թվականի աշնանը, բայց այն ժամանակվա հանրապետական մեծամասնությունը տապալել է այդ փորձը, այնուհետև մեկնարկել են ընտրական օրենսգրքի համապարփակ բարեփոխումների փուլը, հատկապես նոր ազգային ժողովի գումարման կազմումից հետո, իսկ ինչու հիմա, որովհետև մենք ցանկանում ենք ավելի որակյալ ընտրություններ անցկացնել եւ այդ ընտրական ողջ փաթեթից, որտեղ համապարփակ շատ տարբեր փոփոխություններ են շրջանառության մեջ արդեն դրված, առանձնացրել ենք մեկը, այն է մաքուր համամասնական ընտրություններ անցկացնելու դրույթը եւ առանձին դրել շրջանառության մեջ եւ երկու ընթերցմամբ նախորդ օրը ազգային ժողովը հաստատեց միայն այդ փոփոխությունը։ Մնացած բոլոր բարեփոխումները, որոնք եւս արդեն տարիուկես եւ ավել քննարկվել են եւ շրջանառության մեջ են դրված, շարունակում են մնալ ազգային ժողովի օրակարգում։ Տիկին Սամսոնյան, այդ արձագանք եք խնդրեմ։ Դուք համաձայն եք Տիկին Կարապետյանի այդ բացատրության հետ։ Արտահերթ խորհրդարանական ընտրություններից առաջ իշխանությունը փորձ արեց ընտրակարգը եւ ընտրական օրենսգիրքը համապատասխանել իր ճաշակին եւ հնարավորություններին եւ դա կյանքի կոչեց, որովհետեւ բնականը խորհրդարանում ուներ մեծամասնություն եւ սա առաջին դեպքն էր, որ որևէ ընդդիմադիր ուժ համաձայնություն չտվեց եւ խորհրդարանը ըստ էության մեծամասնությունը ինքն իրենով պարզապես ընդունեց այս օրենսգիրքը։ Ակնհայտ էր մի բան, որ պատերազմից հետո վստահությունը կորցրած եւ խայտառակված իշխանությունը չէր կարող իրականացնել նախորդ օրենսգրքով քարոզչություն, որովհետև ոչ միայն կար ֆիզիկական անվտանգության խնդիր, այլ նաև չկար երես, որպեսզի գնային եւ ռեյտինգային որպես ռեյտինգային падգամավոր առաջադրվեին եւ փորձեին մարդկանց ձայները բերել։ Եվ իշխանությունը որոշեց, որ սա այլևս իրեն հնարավորություն չի տալիս այս ընտրական օրենսգիրքը վերընտրվելու, որոշեց այն փոխել։ 3 խոշոր վնաս տվեց իշխանությունը օրենսգրքի փոփոխությամբ։ Առաջինը այն, որ խաղի կեսից փոխվեցին խաղի կանոնները, ինչը անարդար էր եւ այս միայն մեծամասնության կողմից ընտրական օրենսգրքի ընդունումը հետագայում ընտրությունների լեգիտիմությունը մեծ հարվածի տակ է դնում։ Երկրորդ, վնաս տվեց մարզերին, մարզային ներկայացուցիչներին, այն մարդկանց, ովքեր կարող էին մարզերից ռեյտինգայինով առաջադրվել իրենց ընտրատարածքներում, գնալ քարոզարշավ անել, մարդկանց համոզել, որ իրենց ձայն տան եւ իրենց որպես падգամավոր գործուղեն խորհրդարան, դա այլևս չի լինելու, որտեղ կուսակցական լիդերներն են կազմելու ցուցակները եւ հետեւաբար այստեղ նաեւ պարտադրանք է դրվում կուսակցական լիդերների վրա նույնիսկ այս հարցում ցուցաբերել քտրականություն։ Եվ երրորդը այն է, որ մենք անդադ խոսում ենք, որպեսզի մարդիկ անտարբեր չլինեն, չանտեսեն եւ անպայման հունիսի 20-ի խորհրդարանական ընտրություններին մասնակցեն գնալով ընտրական տեղամասեր։ Բայց քանի որ իշխանությունը փոխեց եւ մարդիկ այլևս չեն ընտրելու մարդ, իսկ դուք գիտեք, թե որքան կարեւոր է քաղաքացիների համար գնալ եւ ընտրել իրենց падգամավորներին, իրենք պարզապես շահագրգռված չեն լինելու գնալ ընտրատեղամասեր եւ քվեարկել որևէ падգամավորի, դրանով նաեւ ձայն տալ քաղաքական որևէ ուժի։ Այսինքն դուք կարծում եք, որ մասնակցության աստիճանը ցածր կլինի, ինչը կարող է օգտակար լինել հենց իշխող կուսակցության համար, այդպիսի բնականաբար, որովհետև իմ կարծիքով քննարկումները իշխանության ներսում հանգել են նրան,
որ քանի որ այս գործող падգամավորները մեծամասնության չեն կարող իրականացնել ռեյտինգային քարոզ, լավ կլինի, որ միայն Նիկոլ Փաշինյանը իրականացնի այդ քարոզչությունը, իրենք էլ Նիկոլ Փաշինյանի անվան տակ նորից կվերադառնան խորհրդարան։ Եվ այո, մարդիկ չեն գնալու ընտրական տեղամասեր, որտեղ մարդիկ հակված չեն ընտրելու հենց քաղաքական ուժի, այլ կարող էին ընտրել որևէ, չգիտեմ, իրենց հորեղբորդ տղուն, որը առաջադրված կլիներ, իրենց հարևանին, մեկ այլ հեղինակության, որը փորձ կաներ իր քարոզչությամբ դառնալու падգամավոր, այսինքն սա նվազեցնելու է մասնակցությունը եւ սա ձեռնտու է միայն իշխանությանը, որտեղ իշխանությունը հույս ունի, որ միայն իր ընտրողներն էլ գնան ընտրության, դա բավարար է վերընտրվելու համար։ Տիկին Կարապետյան, հիմա դուք ինչ կասեք, իրականում Լուսավոր Հայաստան խմբակցությունը այս ընտրական օրենսգրքի այս փոփոխությունը այնքան էլ ձեռնտու չէ լուսավորին այն իմաստով, որ մարզերում կոնկրետ հենց Վանաձորում, Լոռու մարզում իսկապես իրենք ունեն բավական լուրջ այդպես ազդեցություն եւ ռեսուրսներ եւ այս իմաստով իրենց համար տարածքային այդ ցուցակները ընդհանրապես վերացնելը ռեյտինգային իրենց համար գուցե հարված չասենք, բայց վնաս էր։ Ինչ կարող եք ասել այս մասին։ Գիտեք, գործընթացը հետևյալ կերպ է ընթացել։ Նախ շեշտենք, որ արտահերթ ընտրությունների օրակարգը մենք առաջ ենք քաշել դեռ անցած տարի դեկտեմբերին, որպես հանրային համերաշխությունը վերականգնելու եւ քաղաքական կայունությունը վերահաստատելու միջոց, գործիք։ Եվ այդ ընթացքում նաև ասել ենք, որ խորհրդարանական ուժերը մասնավորապես կարող են առաջ քաշել այն պարամետրերը, որոնց շրջանակներում կհամաձայնեն արտահերթ ընտրությունների անցկացմանը։ Այդ ժամանակ իհարկե առաջին բաները, որ գալիս էին մեր մտքին, դա որ ժամանակամիջոցը ամենայն հավանականությամբ մենք պետք է զիջենք եւ խորհրդարանական ընդդիմության նշած ժամկետներում անցկացնենք, որպեսզի մեղադրանք չլինի, որ մեզ հարմար պահի են կարել, օրինակ լավ ռեֆորմների հետ համընկնող ժամանակամիջոցում կամ ցանկացած այլ հնարավոր մեղադրանք։ Եվ երկրորդ բանը ես մտավախություն ունեի անկեղծորեն, որ խորհրդարանական ընդդիմությունը կարող է առաջ քաշել ընտրակարգի պայման, ասել, որ արտահերթ ընտրություններին կհամաձայնեն, եթե մենք ընտրական օրենսգրքի արդեն իսկ շրջանառության մեջ դրված փաթեթը կամ դրա առանձին դրույթներ չանցկացնենք։ Այդ կոնսուլտացիաների ընթացքում պարզ դարձավ, որ խորհրդարանական ընդդիմությունը նախապատվություն ունի միայն ժամկետների մասով։ Ընտրվեց այն ժամանակամիջոցը, որը բոլորին թե կարծես թե հարմար է թվում եւ հիմնավորումը այն էր, որ որքան արագ լուծվի ճգնաժամը, այդքան ավելի լավ։ Իսկ ընտրական օրենսգրքի մասին մեր հարցադրումներին խորհրդարանական ուժերը պատասխանում էին, որ դուք եք պատասխանատուն, դուք որոշեք։ Իրականում ընտրությունների մասին էլ էին նախորդիվ շաբաթների ընթացքում նույն բանը ասում հրաժարական տվեք, արեք ընտրություններ, ինչ ուզում եք արեք, պատասխանատվությունը ամբողջությամբ դուք ստանձնեք։ Մենք ասում ենք, ոչ, լավ կլինի, որպեսզի քաղաքական ուժերը կիսեն պատասխանատվությունը, որովհետև սա ընդհանուր մեր երկրում համերաշխության եւ կայունության հաստատման միտված գործիք է։ Հետեւաբար մենք մենակ չէ, որ պետք է այդ ընտրությունները կատարենք։ Փաստորեն ժամկետների մասով համաձայնության եկանք եւ ես ուրախ եմ, որ խորհրդարանական ուժերը այդ պատասխանատվությունը կիսել են եւ մատնանշել են այն ժամանակամիջոցը, որում իրենց նույնպես հարմար կլինի ընտրողներից քվե խնդրել, սակայն ընտրակարգի մասով նրանք շարունակեցին պնդել, որ մենք պետք է պատասխանատվությունը ամբողջությամբ կրենք։ Սրանով բաց դաշտ ստեղծելով մեզ համար գնալու մեր խոստման կատարման ուղղությամբ եւ այն նախընտրական խոստումը եւ տարիների քննարկված փոփոխությունը այդքան բաղձալի անցնել պարզ համամասնական ընտրակարգի կարողանանք իրագործել։ Ես այժմ հետահայաց մտածում եմ, որ այս իրականում մեզ ընդդիմությունը չէր պատրաստվում մեզ այդպես բաց խաղի դաշտ տալ, այլ ընդհակառակը մտածում էր, որ եթե ինչ-որ մի պատճառով մենք ընկրկենք եւ չցանկանանք այդ փոփոխությունը մենակ անել, նրանք կարող են քննադատել այդ դիրքերից, որ տեսեք նույնիսկ ընտրակարգը չփոխեցին, չգնացին իրենց խոստման կատարման ճանապարհով, իսկ եթե փոխեն, կմեղադրեն կարճ ժամկետներում, ընդ որում այդ կարճ ժամկետները իրենք են ընտրել, չէ՞, կարճ ժամկետներում ընտրակարգը փոխելու մեջ։ Ընդ որում ես ասեմ, որ կարճ ժամկետներում փոփոխություններ խորհուրդ չի տրվում անել միայն այն պարագայում, եթե այդ փոփոխությունները ընտրակարգը ավելի խրթին, անհասկանալի բարդ են դարձնում կամ քաղաքական ուժերի վրա դնում են ավելի մեծ բեռ։ Մինչդեռ այս փոփոխությամբ մենք
ավելի պարզեցնում ենք ընտրակարգը, ավելի հասկանալի ենք դարձնում քաղաքացիների համար, այսպես ասած, նրանց քվեն ինչպես է վերածվում մանդատի, այսինքն նրանք ընտրում են քաղաքական ուժերին, կուսակցություններին կամ դաշինքներին, այլ ոչ թե մի հատ էլ թերթիկը շրջում եւ սկսում արդեն ընտրություն կատարել անձանց միջև։ Իմ խորին համոզմամբ չկա բանավեճ, որ մաքուր համամասնական ընտրակարգը քաղաքական դաշտի առողջացման տանող ընտրակարգ է, ինձ համար մյուս փաստարկները բոլոր, որ մարդիկ զրկվում են իրենց падգամավորին ընտրել կամ տեղային ներկայացվածությունն է անկում ապրում, սրանք բազում անգամներ քննարկված հարցեր են եւ ինձ համար միանշանակ է, որ այստեղ բանավեճ չկա եւ որ մաքուր համամասնական ընտրակարգը Հայաստանի այս պահին գործող քաղաքական դաշտը միայն առողջացնելու է։ Իհարկե հավելյալ ջանքեր գործադրելով քաղաքական ուժերը պետք է նաեւ ջանան այդ մրցապայքարը պահել քաղաքական ծրագրերի շուրջ պահել, իրենց ցուցակների մասին հոգ տանել այնպես, որ այդտեղ իսկապես падգամավարական գործունեության համար պատրաստված մարդիկ ներկայացված լինեն, որ մարզային ներկայացվածությունը պատշաճ մակարդակի վրա լինի եւ այս ամենը նրանց հաջողության գրավականն է լինելու։ Եթե նրանք շահագրգռված չեն այս ամենը անելու, ոչ մի ընտրակարգ չի փրկելու նրանց։ Տիկին Սամսոնյան, պատասխանեք, խնդրում եմ, կարծում եմ դուք համաձայն եք այդ բոլոր կետերին, որ քիչ առաջ ասաց Տիկին Կարապետյան։ Նախ երբ ձեռք է բերվել պայմանավորվածություն ժամկետների վերաբերյալ եւ որ պիտի լինի արտահերթ ընտրություններ, քննարկվել է նաեւ ընտրական օրենսգրքի հատվածը եւ եղել է հետեւյալը, որ վարչապետն ասել է, եթե կոնսենսուս չլինի, մենք ընտրական օրենսգիրքը չենք փոխելու։ Հետո այդ բոլոր պայմանավորվածությունները ձեռք բերելուց հետո չգիտես ինչու իշխանությունը որոշել է անմիջապես գործի դնել ընտրական օրենսգիրքը փոփոխելու իր բոլոր մեխանիզմները։ Եվ սա ընդհանրապես ոչ թե չգիտեմ, քաղաքական մշակույթ փոխելու կամ ընտրությունները ավելի լավ կազմակերպելու միտում ունի, այլ պարզապես նորից եմ ասում, իշխանությունը այս օրենսգիրքը հարմարեցրել է իրեն, որովհետև հողի վրա մարդիկ քարոզարշավ անելու խնդիր ունեն։ Իսկ ինչ վերաբերում է քաղաքական մշակույթին, ես կասեմ հետևյալը։ Նաև հետևելով խորհրդարանական քննարկումներին ընտրական օրենսգրքի շուրջ, մեծամասնության падգամը մի շարք падգամավորների ելույթներից ես հասկացա, որ ռեյտինգային падգամավորներ ունենալը կամ ռեյտինգային ընտրակարգով խորհրդարանում մարզային ներկայացուցիչներ ունենալը, դա դեմ է քաղաքական մշակույթին կամ դա փչացնում է քաղաքական մշակույթը։ Եվ ես հասկանում եմ, որ կա մարդկանց մի շրջանակ, որը երևի մարզային ներկայացուցիչներին, այդ падգամավորներին համարում է հետամնաց, համարում է երևի ինչ-որ թաղային հեղինակություն կամ կրիմինալ, անկախ նրանից թե դա ով է, եւ չի գտնում, որ այդ մարդիկ արժանի են լինել խորհրդարանում։ Այսինքն խորհրդարանը փորձ է արվում խորհրդարանը վերածել ինչ-որ էլիտար խմբակի եւ այդ էլիտար խմբակները կախված քաղաքական ուժերից հաշվի կնստեն միայն մեկ մարդու հետ եւ այդ մարդը կլինի կուսակցության լիդերը, որին միջև ընտրությունները սիրաշահելով կներգրավեն ընտրացուցակներում։ Ես դες կարող եմ մեկ օրինակ բերել։ Երբեմն շատ ժամանակ մեր քննարկումներում խմբակցության ներսում եղել են տարբեր դիրքորոշումներ, եղել է որ կուսակցության միջուկը այլ դիրքորոշումներ է արտահայտել, բայց ռեյտինգային падգամավորները, ովքեր ամեն օր գնում են մարզեր, խոսում են մարդկանց հետ, գիտեն այդ մարդկանց կարիքները, խնդիրները, այդ մարդիկ ունեցել են այդ դիրքորոշում եւ այդ դիրքորոշումը մեծապես ազդել է մեր որոշումների վրա եւ ազդել է դրական առումով։ Այսինքն ես նորից եմ կրկնում, մենք ստեղծելու ենք մի իրավիճակ, որ այդ մարդիկ այլևս խորհրդարանում չեն լինելու եւ խորհրդարանում քննարկումները պարփակվելու են միայն ներկուսակցական քաղաքական շահերի շրջանակներում։ Տիկին Սամսոնյան, իսկ ինչն է խանգարում, որ այդ նույն հեղինակություններին ընդգրկեք կուսակցական ցուցակներ, ինչ խնդրեմ կա այդտեղ։ Իշխանության մի շարք ներկայացուցիչներ ասում են, այո, դուք խնդիր չունեք մարզային ներկայացուցիչներին ընդգրկեք ցուցակ, բայց մենք գիտենք, չէ, որ այդ ցուցակը սահմանափակ է հնարավորությունները ցուցակի, ցուցակը ռեզին չէ, որ անընդմեջ կարողանանք ձգել, եւ այստեղ կուսակցական լիդերների առջև դրվում է խտրական մոտեցում ցուցադրելու պարտադրանք։ Եթե նախկինում ընտրատարածքներում առաջադրվող падգամավորները Սյունիքի մարզից, Արարատի մարզից, Գեղարքունիքի
Շարքի մարզից ունեին հավասար հնարավորություններ քարոզարշավ անելու, ձայներ հավաքելու եւ ըստ իրենց հավաքած ձայների հնարավորություն ունեին նաեւ խորհրդարան գալու։ Հիմա կուսակցական լիդերը պետք է որոշի, օրինակ 4-րդ, 5-րդ տեղում Արարատի մարզից պիտի լինի Կոտայքի թե Լոռվա։ Այսինքն սա մեծ խնդիրներ է ստեղծում բոլորի համար։ Եվ մեկ շեշտադրում եմ ուզում անել, բոլոր այն падգամավորները, որոնք կուսակցական լիդերի կամ կուսակցության ղեկավար մարմնի որոշմամբ կընդգրկվեն ցուցակ, այդ падգամավորները միշտ պատասխանատու եւ ենթակա են լինելու կուսակցությանը եւ այդ լիդերին, այսինքն ցանկացած հարցում նույնիսկ եթե իրենք որպես ռեյտինգային падգամավոր կարող էին իրենց ընտրողների շահերը առաջ տանել, իրենք այլևս այդ պատրաստակամությունը եւ ցանկությունը չեն ունենալու։ Ինձ համար այստեղ իսկապես բանավեճ գոյություն չունի, թե որն է լավը։ Միանշանակ, որ համամասնական մաքուր ցուցակները լավն են։ Ընդ որում ասեմ, որ Լուսավոր Հայաստանը համամասնական ընտրակարգը պաշտպանել է նախորդիվ։ Այս դիրքորոշման փոփոխությունը շատ անհասկանալի է։ Անցած ամռանը մենք փոփոխություն կատարեցինք, որում այն համայնքներում, որտեղ 4000 եւ ավել բնակիչ կա, ընտրությունները եւս կանցկացվեն Պարս համամասնական ցուցակներով եւ Լուսավոր համայնքները տարբերել երկրի դրան, բայց ինչու պետք է խորհրդարանը չմոդելավորի համայնքների ընտրության ձևը, որպեսզի այդ փուլ առ փուլ այդ ընտրությունները կայանան։ Դուք դրան կողմ եք քվեարկել եւ հիմա նույն բանը մենք ուզում ենք անել, արդեն արեցինք խորհրդարանի համար եւ սա միայն առողջացման է տանելու։ Իսկ թե ցուցակները ինչպես են կազմվում, ովքեր են ներգրաված, հիրավի դա յուրաքանչյուր քաղաքական ուժի ներքին ժողովրդավարության եւ այդ ժողովրդավարությունը հանրության ցույց դնելու հարց ու խնդիր է։ Ընդ որում այն ընտրական օրենսգրքի ավելի մեծ փաթեթը, որի մասին ես խոսեցի, որը դեռ շրջանառության մեջ է եւ հույս ունենք, որ նաեւ որոշ դրույթներ կամ ամբողջությամբ կընդունվի ապագայում ուժի մեջ մտնելու պայմանով կամ գուցե նաև եթե որևէ տեխնիկական խնդիր չլինի այս ընտրությունների ժամանակ, դրա մեջ մի դրույթ կա, որտեղ ասվում է, որ հերթական ընտրությունների ժամանակ յուրաքանչյուր կուսակցություն իր ընտրական ցուցակը կամ դրա առնվազն առաջին մի քանի տասնյակների հերթականությունը պետք է որոշի իր կուսակցական համագումարի ժողովի կամ ինչպես որ կկոչվի այդ մարմինը դրա միջոցով։ Ահա հրաշալի գործիք, որպեսզի ներքին ժողովրդավարության միջոցով նաև կուսակցականները կարողանան համոզել իրենց գործընկերներին, կուսակցության բոլոր անդամներին, իրենց քվետալ եւ ավելի արդար ձևով դասավորվել այդ ցուցակում։ Ես ակնկալում եմ, եթե իսկապես Լուսավոր Հայաստանը հավատարիմ է այդ արդար մրցակցային ներկուսակցական արդար մրցակցային հնարավորություններ ստեղծելու, երբ ժամանակը գա, կաջակցի այդ օրակարգին եւ առնվազն այդ դրույթի կամ ընդհանուր առմամբ ողջ փաթեթի մասին դրական կխոսի։ Ես կրկնում եմ, բանավեճ չկա, համամասնական մաքուր ցուցակը քաղաքական ուժերի մշտապես ասվել է, որ սա Հայաստանի համար այս պահի դրությամբ մեր քաղաքական իրավիճակի համար առողջացման տանող, ավելի քաղաքական ընտրություններ դարձնող հանգամանք է։ Իսկ փորձը այս պահից ի վեր ստվերել ընտրությունները, դրանց լեգիտիմությունը նույնպես տեղավորվում է այդ տրամաբանության մեջ, որ ինչ ընտրություն էլ դուք կատարեք, մենք ինչ-որ փաստարկ կվերցնենք, որով կփորձենք բացատրել մեր անհաջողությունները հնարավորություն տանք Տիկին Սամսոնյանին պատասխանել։ Ես ուզում եմ մի ճշգրտում անել, որ մենք Լուսավոր Հայաստանը միշտ կողմ է եղել համամասնական ընտրակարգին, բայց մենք ասել ենք, որ դա պիտի գործի բաց ցուցակների ընտրակարգով, այսինքն մենք կրկին պիտի հնարավորություն տանք, որպեսզի քաղաքացիները ընտրեն իրենց падգամավորին։ Պարզապես այստեղ գործելու էր ոչ թե ընտրատարածքի սկզբունքը, այլ համապետական սկզբունքը, այսինքն որևէ առաջադրված падգամավորի, անկախ նրանից նա կլիներ Սյունիքից թե այլ մարզից, իրեն կընտրեին ոչ միայն իր մարզում, այլ ամբողջ հանրապետության տարածքով հնարավորություն կլիներ ընտրելու։ Գիտեք, մեր ամբողջ խնդիրը որն է, այս թե կուսակցությունների մասին օրենքի եւ թե ընտրական օրենսգրքի վրա աշխատում են մարդիկ, որոնք գաղափար չունեն թե կուսակցության ներքին աշխատանքներից եւ թե քաղաքական եւ ընտրական մրցապայքարից։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ չի կարելի բերել մի ընտրական օրենսգիրք եւ ասել, որ դա կբարձրացնի կուսակցությունների ներքին մրցակցային հնարավորությունները։ Ես պետք է ասեմ, որ անկախ այս օրենսգրքից
որ օրենսգիրքը որ լիներ, Լուսավոր Հայաստանը 5 տարի գոյություն ունի, 5 տարի եւ ավել, եւ մեր մոտ միշտ եղել է մրցակցային առողջ պայքար, եւ սա ընդհանրապես ընտրակարգի հետ կապ չունի։ Եւ այս մարդիկ, ովքեր իրապես չեն հասկանում, թե ինչ նշանակություն ունի, երբ մարդը գնում է եւ ընտրում է падգամավոր, հղում են անում կուսակցության ներքին մրցակցության վրա, դրանով վնաս հասցնելով մասնակցային ժողովրդավարությանը, այստեղ մենք արդեն ունենք խնդիր եւ սա վկայում է այն բանի մասին, որ այս մարդիկ օրենքը գրող, օրենսգրքի վրա աշխատող մարդիկ պարզապես պատկերացում չունեն։ Եվ նաեւ պետք է ասեմ, դրանք այն մարդիկ են, եթե դուք ուշադիր լինեիք ընտրական օրենսգրքի շուրջ խորհրդանական քննարկումներին, այդ օրենսգիրքը ազգային ժողովի ամբիոնից պաշտպանում էին այն մարդիկ, ովքեր ռեյտինգային падգամավոր չեն կարող լինել, ովքեր այս 3 տարիների ընթացքում իրենց падգամավորական գործունեությամբ չեն վաստակել այնքան հեղինակություն եւ այնքան հնարավորություն, որպեսզի գնան, կանգնեն ընտրողի առջև, կանգնեն քաղաքացու առջև եւ ասեն, որ ես կարող եմ շարունակել լինել ձեր падգամավորը։ Պարզապես այս մարդկանց համար կոմֆորտ է, որպեսզի մեկ հոգի իր դեմքով Նիկոլ Փաշինյանը, որը դեռ ունի իր ինչ որ չափով հեղինակությունը, հա, ու նաեւ Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ, քանի որ հնարավորություն ունի իր անվտանգության աշխատակիցներով շրջել, այսինքն անվտանգության խնդիր չունի, հետեւաբար նաեւ մեծ հնարավորություններ ունի քարոզարշավ անելու։ Եվ Փաշինյանը քարոզարշավ կանի, իսկ այս մարդիկ ցուցակներով կդառնան падգամավոր։ Ինչ է եղել, որ բոլոր խնդիրները մեկ ընտրական օրենսգրքով լուծեցին, վնաս հասցնելու մեր մասնակցային ժողովրդավարությանը։ Եվ նաեւ մի բան ինձ համար զարմանալի է, որ իշխող մեծամասնության падգամավորները չեն տարբերում համայնքը եւ համայնքի կառավարումը պետության խորհրդարանից, հա, եւ անդադ ասում են դուք նաեւ մեզ հետ աշխատեցիք, որ 4000 ավել համայնքներում ընտրությունները լինեն համամասնական կարգով, բայց մենք խոսում ենք ամբողջ երկրի խորհրդարանից, պետության խորհրդարան, որտեղ պետք է լինեն թե Երևանից եւ թե բոլոր մարզերից, բայց այս ընտրակարգը այլևս հնարավորություն չի տալու, որպեսզի բավարար մասնակցություն ունենան մարզային падգամավորները։ Տիկին Կարապետյան, ճիշտ է ասում, Տիկին Սամսոնյան, դուք օրինակ ձեր ցուցակում ինչպիսի ներկայացուցիչ ունեք մարզերից։ Միանշանակ համաձայն չեմ, յուրաքանչյուր քաղաքական ուժ շահագրգռված է իր ցուցակում ներառել նաև մարդկանց, ովքեր կգնան մարզեր, կաշխատեն մարզերում, եւ նաև այս մարգարեությունը, թե քարոզարշավը ինչպես է իրականանալու, կապրենք կտեսնենք, թե ինչպես է լինելու, մեզ նախորդիվ մեղադրում էին ընտրություններ անցկացնելու ցանկության բացակայության մեջ, մտածում էին, որ ինչ-որ պատրվակ կգտնենք ընտրություններ չանելու մեջ, հիմա մեղադրում որ քարոզարշավն ենք հարմարեցրել մեր քիմքին, կապրենք կտեսնենք եւ այս պնդումների հերքումը իրականությունը ցույց կտա, իսկ ներկայացվածությունը ապահովում են քաղաքական ուժերը, նրանք շահագրգռված պետք է լինեն, ունենալ բավականաչափ ներկայացվածություն, որպիսի ապահովեն տարբեր ընտրատարածքներից իրենց ձայները, բայց նաեւ կրկնում եմ, ինձ համար իսկապես թե որն է ավելի լավ, արդեն իսկ վաղուց փակված խոսակցություն է եղել։ Խոսակցությունը միայն եղել է այն մասին, թե երբ ենք այդ փոփոխությունը կատարելու, եւ ընդ որում երբ Տիկին Սամսոնյան ասում եք այս մարդիկ, մի քիչ անհասկանալի է ումի նկատի ունեք, Համազած Դանիելյանին, ով տարիներ շարունակ զբաղվել է նման բարեփոխումների իրականացման։ Այո, Համազած Դանիելյանը փորձագետ է, որը չի հասկանում կուսակցական գործերից եւ քաղաքական գործերից։ Ես կարծում եմ դուք սխալվում եք, չարաչար սխալվում եք, պարոն Դանիելյանի մասնագիտական կամ քաղաքական մարդիկ, ովքեր կուսակցական չեն, մարդիկ, ովքեր կուսակցություն չեն ղեկավարել, չգիտեն դա ինչպես է լինում։ Հապասորեն միայն կուսակցությունների ղեկավարողները ընտրություններ չեն կազմակերպել, падգամավորները չէ, եւ այդ մարդիկ այսօր ընտրական օրենսգիր են էլիտար եւ ոչ էլիտար մարդիկ կան ձեր խոսույթի մեջ, խոսքը էլիտարի եւ էլիտարի մեջ չի։ Կուսակցության ղեկավարները պետք է կազմեին օրենսգիր։ Տեսաբանները չպիտի անտեսեն պրակտիկ աշխատանք կատարողներին։ Իսկ այդ մարդիկ, ովքեր են գրել, տեսաբաններ չեն, դրանք падգամավորներ են, դիտորդական տարբեր առաքելությունների կազմակերպման աշխատանքով զբաղված քաղաքացիական ներկայացուցիչներ են, քաղաքական գործիչներ են խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերից, ձեր ուժը նույնպես մասնակցել է քննարկումներին եւ ընդ որում ասեմ, այդ քննարկումները այնքան երկար են տևել, որ մեզ նաեւ մեղադրում են, թե ինչի այսքան ուշացած այս փոփոխությունը։ Շատ մասնակցային, քննարկված մանրամասն կատարված
արված աշխատանք է եւ որտեղ այո ամեն մարդ իր կամ պրակտիկ փորձառությունն է բերել կամ փորձագիտական փորձառությունը, ինչպես ասեցի, ներառյալ դիտորդական առաքելություններ իրականացրած քաղաքասարակության ներկայացուցիչները եւ այլ մասնագետներ։ Հնարավոր բոլոր դիտանկյունները ներառված են եղել քաղաքական, գործնական, տեսական, քաղաքագիտական։ Ես վստահեցնում եմ գործնականը ներառված չի եղել, հակառակ դեպքում մենք չէինք ունենա նման վատ օրենսգիրքի փոփոխություն։ Այլ մնացած փոփոխությունների մասին չեմ ասում, որը դեռ արժևում է, երևի թե կբերեք։ Անպայման։ Ես ուզում եմ նաև մեկ շեշտադրում անել, լրացնելով իմ փաստարկները, ովքեր են միշտ խորհրդարանում եւ քաղաքական թիմում դեմ գնում քաղաքական ուժի լիդերի կամ քաղաքական կուսակցության դիրքորոշումներին։ Այն մարդիկ, ովքեր ռեյտինգայինով ընտրված են, իրենց հետևում ունեն ընտրողների մեծ բանակ։ Քանի որ մենք հանում ենք ռեյտինգային կոմպոնենտը, այլևս մենք չենք տեսնելու նման դեպքեր, չի լինելու դիրքորոշումների հակամարտություն քաղաքական ուժերի ներսում, հետևաբար բոլորը հակված են լինելու պաշտպանել այն անձի դիրքորոշումը, ով իրենց բերել է ցուցակ եւ ով իրենց այդ տեղում, այդ ցուցակի այդ համարում ապահովել է հնարավոր անցողիկ տեղ եւ մուտք խորհրդարան։ Հիմա մենք տեսնում ենք, որ հարցում է անցկացվել, ըստ որի Լուսավոր Հայաստան խմբակցությունը բավական ցածր ցուցանիշներ ունի, Տիկին Սամսոնյան։ Հիմա ինչ եք պատրաստվում անել, որպեսզի կարողանաք հաղթահարել այդ ընկալումը հանրության մեջ, եւ ընդ որում միայն ձերը չէ, նաեւ իմ քայլն է բավական ցածր նվազել իմ քայլի ցուցանիշները, թեև իմ քայլը կարող ենք ասել, որ բազմակի անգամ գերազանցում է, ասենք, նույնիսկ Բարգավաճ Հայաստանի վարկանիշը, նաև ձեր ինչ եք պատրաստվում անել, որպեսզի համոզեք հայաստանցի ընտրողներին, որ ձեզ ընտրի։ Սոցիալական հարցումները իհարկե ցույց են տալիս ընդհանուր միտումներ կամ կարող են ցույց տալ, բայց դրանք հստակ պատկերը ցույց չեն տալիս եւ այդ հարցումներով վերջակետ չի դրվում որևէ քաղաքական ուժի հնարավորության վրա։ Եթե սոցիալական հարցումներով դիտարկեինք, ապա 2018 թվականին մենք ընդհանրապես պիտի հրաժարվեինք մասնակցել ընտրություններից, որովհետև այդ հարցումները ցույց էին տալիս, որ մենք չենք լինելու խորհրդարանում։ Բայց մենք իհարկե որպես առողջ քաղաքական ուժ հասկանում ենք, որ ընտրապայքարը դա մեծ հնարավորություն է յուրաքանչյուր ուժի համար ներկայացնելու իր ծրագրերը եւ ստանալու այն հնարավորությունը, որը իրեն կարող է գործուղել խորհրդարան։ Հետևաբար մեր ամբողջ էներգիան եւ ռեսուրսը մենք ուղղելու ենք այն բանին, որպեսզի արտահերթ խորհրդարանական ընտրությունների թե քարոզարշավի ժամանակ եւ թե դրանից առաջ այսպես ասած առաջադրանք պիտի կատարենք, հա, նախ համոզենք մարդկանց, որպեսզի նրանք գնան արտահերթ խորհրդարանական ընտրություններին մասնակցելու, ընտրատեղամասերում քվեարկելու, որովհետև միայն այդպես մենք կարող ենք իսկապես փոփոխություններ ունենալ, մենք պիտի մարդկանց հնարավորինս մոտիվացնենք, չնայած ես այսօր տեսնում եմ քաղաքական դաշտում կան շատ ուժեր, որոնք որքան հնարավոր է փորձում են մարդկանց հետ պահել գնալու ընտրության, ինչը ես համարում եմ հակապետական վարքագիծ, որովհետև այս արտահերթ ընտրություններին մենք բոլորս գնացել ենք մի բանի համար, որպեսզի լինեն փոփոխություններ եւ երկիրը շարունակի շնչել ու շարժվել առաջ։ Եվ երկրորդը մենք պիտի համոզենք մարդկանց, դուք գիտեք նույն սոցհարցումներին հղում անելով, որ կան մարդկանց քաղաքացիների մի մեծ խումբ, որոնք չկողմնորոշված են, որոնք չգիտեն դեռ գնալու են առաջինը եւ ումն են ընտրելու երկրորդը։ Մեր առաջադրանքն է լինելու այն, որպեսզի այդ մարդկանց մենք կողմնորոշենք եւ բնականաբար դա պիտի լինի գաղափարական ծրագրային հենքով եւ մարդկանց կոնկրետ լուծումներ առաջարկելով։ Այսինքն այն, ինչ քննարկվում է հիմա քաղաքական դաշտում, բոլոր խնդիրները սկսած անվտանգությունից մինչև տնտեսական հարցեր, բոլոր այդ հարցերի պատասխանները մենք պիտի հնարավորինս տանք, որպեսզի մարդիկ հասկանան, որ իսկապես մենք կարող ենք փոփոխություններ բերել, վստահություն ունենան, գնան ընտրատեղամաս եւ մեզ ընտրեն։ Տիկին Կարապետյան, հիմա անցնենք ձեզ։ Տեսնենք, որ վերջին հարցումը իհարկե իմ քայլի մասով կարող ենք ասել, որ նվազում է արձանագրել անկում բավական լուրջ եւ հիմա դուք իհարկե հույս ունեք, որ ելի կարող եք ստանալ
մեծամասնություն խորհրդարանում։ Իսկ եթե չստանաք, ինչ եք անելու ընդհանրապես, ինչպես եք ժողովրդին համոզելու, որ նորից ձեզ այդպիսի այդքան ձայն տա, որպեսզի դուք կարողանաք դառնալ իշխող ուժ եւ պահպանել ձեր իշխանությունը։ Իսկ եթե ասենք ձայների քանակը բավարար չլինի ինքնուրույն կառավարություն ձևավորելու համար, պատրաստ եք դաշինքներ կազմել այլ կուսակցությունների, այլ ուժերի հետ, հենց մասնավորապես Լուսավոր Հայաստան խմբակցության հետ կամ այլ ուժերի հետ, խնդրեմ։ Պարոն Թամրազյան, ես գուշակություններ այս պահին չեմ պատրաստվում անել։ Մեր խնդիրը հիմա կազմակերպելն է որակյալ ընտրություններ, արդար, թափանցիկ եւ ապահովել, որպեսզի մարդիկ գնան ընտրատեղամաս եւ ընտրություն կատարել, այո, շահագրգռել բարձր մասնակցությունը։ Սա շատ կարևոր է եւ բնականաբար սա ցուցիչներից մեկը կլինի ընտրության որակի։ Այստեղ մենք իսկապես շահագրգռվածություն ունենք եւ սխալ է այդ մեղադրանքը, որ մենք շահագրգռված ենք, որ ցածր մասնակցություն լինի։ Իհարկե լրիվ հակառակը, որակյալ լավ ընտրությունների ցուցիչներից մեկն է եւ ինչպես հույս ունենան բոլոր քաղաքական ուժերը, այդպես էլ մենք քարոզարշավ ենք իրականացնելու, արդեն մեր նախընտրական ծրագրի վրա ենք աշխատում, կներկայացնենք հանրությանը, թե ինչ ենք արդեն արել եւ ինչ է մնացել եւ ինչ շտկումներ ենք ցանկանում մտցնել առաջ գնալով եւ հայցել քաղաքացիներից, խնդրել նրանց, որպեսզի նրանք մեզ տան այդ մանդատը շարունակելու աշխատել։ Սա է տրամաբանությունը, սա է առողջ մոտեցումը եւ գործընթացը, որի միջով մենք գնալու ենք եւ կտեսնենք ինչպես են քաղաքացիները արձագանքում այս գործընթացին։ Եվս մեկ անգամ շեշտեմ, որ ընտրակարգը, որը մենք ընտրել ենք, կոչվում է համամասնական, հենց այդ պատճառով, որ շատ պարզ կապ է ստեղծում ձայների բաշխվածության, համամասնության եւ ազգային ժողովում ներկայացվածության միջև, այսինքն եթե ընտրողների 40%-ը, 50%-ը ավել պակաս ձայն է տվել մի ուժի, ազգային ժողովի մեջ հենց այդ նույն համամասնությամբ այդ ուժը ներկայացված կլինի եւ մենք այլևս մի քանի տարի շարունակ ստիպված չենք լինի քաղաքացիներին բացատրել օրինակ, որ վայ, գիտեք, իմ քայլը դաշինքը 2/3-ից շատ էր ձայն հավաքել, դրա համար Բարգավաճ Հայաստանին ու Լուսավոր Հայաստանին ավել ձայներ ենք տալիս եւ հետո նաեւ գիտեք ցուցակում դուք այս մարդուն էիք ընտրել, բայց ինքը իրականում չի անցել այդ ցուցակով, այլ անցել է ռեյտինգային ընտրակարգով։ Մեզ շատ պարզ քաղաքական մեխանիզմ է հարկավոր, որտեղ այո, ինչպես Տիկին Սամսոնյանը նշեց, մարդիկ կգնան կընտրեն ծրագիրը, կնայեն նաեւ հրապարակված ցուցակները այդ քաղաքական ուժի, այսինքն կտեսնեն մոտավորապես ինչ մարդկանցով է պատրաստվում այդ քաղաքական ուժը իրագործել այդ ծրագիրը։ Եվ տենց որպես փաթեթ, հա, ձեր ծրագիր եւ ձեր մարդիկ։ Ձեր ցուցակը ըստ հերթականության նաեւ հաշվարկելով թե ինչ հավանականություն կա, որ ինչ որ մի համամասնությամբ այդ ցուցակի մի մասը կանցնի խորհրդարան եւ այդ երկուսի համադրումով քաղաքացին իր որոշումը կկայացնի, որ այո, այս ծրագրին եւ այս մարդկանց եմ վստահում, կամ չեմ վստահում եւ վստահում եմ մյուս ծրագրին եւ մյուս մարդկանց ցուցակին։ Տիկին Կարապետյան, մենք գիտենք, որ մարդկանց այժմ շատ կարևոր, մարդկանց համար շատ կարևոր է անվտանգությունը։ Եթե նախկինում դա առանձնապես մեծ նշանակություն չուներ, քաղաքական օրակարգի մեջ անվտանգությունը երևի թե 3-րդ, 4-րդ տեղում, հիմա դա առաջինն է։ Մարդիկ առաջին հերթին մտահոգված են իրենց անձնական, իրենց ընտանիքի, իրենց կյանքի, իրենց զավակների կյանքի անվտանգությամբ։ Ինչ կարող եք դուք խոստանալ, ի վերջո հասարակության մի որոշակի հատվածի մոտ այն տպավորությունն է, որ դուք այն համոզմունքն է, որ դուք պարտվել եք պատերազմում, որ ձեր պատճառով երկիրը կորցրել է, Հայաստանը կորցրել է, այսինքն Արցախը կորցրել է տարածքներ, մարդիկ են զոհվել մեծ թվով, այսպիսի մեղադրանքներ կան եւ դա որոշակի քաղաքական ուժեր դարձրել են իրենց քաղաքական պայքարի հենասյունը, առանցքը, ինչ կարող եք ասել, ինչպես եք համոզելու հայաստանցիներին, որ դուք կարողանաք ապահովել Հայաստանի
ապագան, անվտանգ ապագան։ Խնդրեմ։ Շատ բնական է, որ մարդկանց առաջնահերթություններում անվտանգությունը առաջ է շարժվել, գուցե տնտեսական նաև հարցերից կամ սոցիալական հարցերից, չնսեմացնելով նաև դրանց կարևորությունը, եւ մենք արդեն մեր քաղաքական ուժի ներկայացուցիչները մի քանի անգամ հնարավորություն են ունեցել, նաև բարձրաստիճան պաշտոնյաներ նշելու, որ անվտանգության այն բանաձևը, որը մենք պատկերացնում ենք, շարունակում է հենված մնալ զինված ուժերի վրա, այսինքն բանակի բարեփոխումները պետք է շարունակվեն, ներուժը բարձրացնելով, կազմակերպվածությունը բարձրացնելով, ծառայության որակը բարձրացնելով, ծառայության պայմանները, նաև զինտեխնիկայի, զինամթերքի առումով, երկրորդ բաղադրիչը անվտանգության դաշնակցային հարաբերություններն են Ռուսաստանի Դաշնության հետ, եւ երրորդ բաղադրիչը, որը նաև պատերազմի հետևանքով առաջացած բաղադրիչ է, դա ապաշրջափակման, ենթակառուցվածքների եւ տրանսպորտային կապերի տարածաշրջանում որպես անվտանգության եւս հավելյալ մեկ երաշխիք հաջողելու պարագայում այս օրակարգի ներառումն է այդ անվտանգային նոր միջավայրի մեջ Հայաստանի Հանրապետության շուրջ կայունություն եւ անվտանգություն ապահովելու։ Սա է մոտավորապես այն մոտեցումը, որը մենք առաջարկում ենք։ Սակայն մենք Տիկին Կարապետյան, մենք լսում ենք, որ Ալիևը, Ադրբեջանի նախագահ, ելույթներ է ունենում, այնպիսի ելույթներ, որ ասենք Զանգիզուրի մասին այնպես է խոսում, կարծեք թե դա արդեն իրենց տարածքն է, մասնավորապես նա ասում է, թե Զանգեզուրը կապի թուրքական աշխարհը, եւ այդ Հայաստանը նույնպես, այդ թվում նաեւ Հայաստանը կօգտվի այդ ամենից։ Այսինքն ստացվում է այնպես, որ դա արդեն մերը չէ, ինչ է անելու ձեր կառավարությունը, ձեր ապագա, եթե դուք ուրեմն կարողանաք ձևավորել ինքնուրույն կառավարություն, ինչպես է այս սպառնալիքները դիմագրավելու, այս սպառնալիքների դեմ ինչպես եք պայքարելու։ Նախ ես կարծում եմ, որ պետք չէ հոխորտանքին հոխորտանքով պատասխանել, սա բնավ որևիցե օգտակար գործողության գործակից չունի։ Ալիևի հռետորաբանությունը շատ տարբերվում է այն բուն պրագմատիկ գործընթացից, որը ընթանում է այն քննարկումներից աշխատանքային խմբի ֆորմատում, որտեղ քննարկվում են այս հարցերը, բնականաբար, երբ փոխվարչապետերի մակարդակում հանդիպում է տեղի ունենում, նման հարցեր առաջ չեն քաշվում, դրանք ավելի շատ այդ հռետորաբանության մակարդակում են, որին կարելի է պատասխանել, կարելի է չպատասխանել, ես կարծում եմ, որ սա սխալ մոտեցում է, հա, հոխորտանքի, պարզապես սիրտը հովացնելու կամ ինչ-որ մի զգացմունք պարպելու համար հակադարձել եւ ինչ-որ մի այլ հակընդեմ հայց ներկայացնել եւ կցանկանայի շեշտել, որ որևիցե պարագայում Սյունիքի հետ կապված որևէ հարց քննարկվող, այսինքն ինչ-որ միջանցքի մասին կան տարբեր ապատեղեկատվություններ, նման բան չկա, խոսքը ճանապարհով բեռնափոխադրում թույլ տալու եւ դա անելու իրենց տարածքով նույնպես բեռնափոխադրում կատարելու թույլտվության դիմաց, այսինքն ճանապարհով անցնելու թույլտվություն, ճանապարհով անցնելու թույլտվության դիմաց։ Սրա մասին է խոսքը եւ միայն սա է քննարկվում եւ այո, դեռևս նաեւ քննարկման փուլում է։ Իսկ Ալիևի նման հայտարարությունները նաեւ երկար պատմություն ունեն, դա նորություն չէ։ Կարելի է սրանց հակազդել, բայց ես չեմ կարծում, որ հոխորտալով են հարցերը լուծում, հարցերը լուծում են պրագմատիկ օրակարգերի շրջանակում, միջազգային իրավունքի շրջանակում եւ դրանք են լուծման մեթոդները։ Տիկին Սամսոնյան, խնդրեմ ձեզ դեզել վերջին խոսքի հնարավորություն տանք, խնդրեմ։ Մեզ համար կա անվտանգության երկու ուղղություն, դա արտաքին անվտանգությունն է եւ ներքին անվտանգությունն է։ Արտաքին անվտանգության մասով բնականաբար դա դիվանագիտությունն է եւ բանակն է։ Մենք բազմիցս խոսել ենք, որ պիտի վերանայենք Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները եւ պարզապես ղեկավարի մակարդակով հեռախոսազանգեր ունենալ ՌԴ ղեկավարի հետ, դա չի նշանակում, որ մենք ունենք բնականon հարաբերություններ եւ մենք այստեղ տեսնում ենք խնդիր եւ նաեւ մյուս մեր այն բարեկամ երկրների հետ, որոնց հետ կարող ենք համագործակցել։ Երկրորդը դա բանակն է, որը պետք է վերակազմակերպել, բայց դրա համար պիտի լինի հստակ
տեսլական թե ինչպես պետք է վերակազմակերպել բանակը, մենք բնականաբար մեր ծրագրում դրա մասին անպայման կնշենք։ Ես ուզում եմ հետևյալ շեշտադրումը անել անվտանգության մասով, որ տեսեք պատերազմից 1 տարի առաջ իշխանությունը մեզ կերակրում էր խաղաղասիրության կոչերով։ Դրա դիմաց մենք ստացանք պատերազմ։ Պատերազմից հետո իշխանությունը մեզ շարունակում է կերակրել խաղաղասիրական կոչերով եւ դա ինձ համար կներեք, բայց անհանգստության մեծ տեղիք է տալիս։ Այսինքն ամեն անգամ, երբ մենք տոգորվում ենք խաղաղասիրության կոչերով, բայց չգիտես ինչու դա միայն Հայաստանին է վերաբերվում, մեզ ֆիզիկապես սպառնալ մեզ ոչնչացնել կամ գալ Երևանը գրավել կամ Զանգեզուրը կամ չգիտեմ, ընդհանրապես Հայաստանը վերացնել, դրա դիմաց մենք շարունակում ենք ցույց տալ, թե մենք ամեն ինչ լավ է, մենք շարունակում ենք մեր հարաբերությունները։ Ակնհայտ է մենք ունենք տարածաշրջանային անվտանգային մեծ մարտահրավերներ եւ չունենք ժամանակ, դրա համար շատ արագ անհրաժեշտ են փոփոխություններ երկրում, որպեսզի այդ խնդիրները լուծել։ Եվ ներքին անվտանգության մասով բնականաբար մենք այսօր չունենք ազգային պետական իմունիտետ, մենք չունենք պետական ինստիտուտներ, որոնք կարող են մեզ պաշտպանել եւ պատերազմը դա եւս ցույց տվեց։ Երկրում կատարյալ քաոս է տիրում, այս քաոսին պետք է վերջ դրվի, այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ պիտի աշխատել նաեւ վերականգնել քաղաքական եւ քաղաքացիական համերաշխությունը, իսկ դրա համար ընտրություններից հետո իշխանության գլուխ չպիտի լինեն այն մարդիկ, ովքեր այս ընթացքում վնաս են հասցրել թե քաղաքական եւ թե քաղաքացիական համերաշխությանը եւ լուսավոր Հայաստանը մենք հնարավորինս ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ բոլոր փոփոխությունների սկիզբը դնենք իշխանափոխությամբ։ Տեսեք, մարդիկ շատ են անհանգստանում, հարց են բարձրացնում, որ երկրի առջև ծառացած են շատ խնդիրներ, անվտանգային, տնտեսական, սոցիալական եւ ինչպես է հնարավոր այս պայմաններում անցկացնել ընտրություններ, բայց մենք պետք է մի բան հստակ հասկանանք, որ առանց փոփոխությունների այդ խնդիրները այլևս չեն լուծելու, որովհետեւ մենք ունենք մի իշխանություն, որը օրեցօր երկիրը տանում է լճացման եւ այս բեռից պետք է ազատվել պարզապես։ Մինչև չազատվենք, մեր խնդիրները չեն լուծվելու։ Ես երկուսիդ էլ ցանկանում եմ հաջողություն ձեր քաղաքական պայքարում եւ ձեր աշխատանքում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։